Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, AMJ-TV եթերում այս պահին Armenian Evening Business հաղորդաշարն է, ինչպես դուք գիտեք, Armenian Evening հաղորդման ընթացքում մենք հրավիրում ենք տարբեր հյուրերի մշակույթի ոլորտից, բայց այնուամենայնիվ բիզնեսը նույնպես մշակույթ է, նույնպես արվեստ է, եւ Armenian Evening Business հաղորդաշարի ընթացքում մենք հրավիրում ենք մարդկանց, ովքեր հաջողություններ են հասել բիզնեսում, ովքեր ուզում են կիսվել իրենց փորձով եւ առհասարակ ծանոթացնել իրենց բիզնեսին։ Եվ սիրով ուզում եմ ներկայացնել այսօրվա մեր հյուրին, բիզնեսմեն, գործարար Մայիս Կարիբյան։ Մայիս ջան, բարի երեկո։ Ողջույն Արմեն, շնորհակալ եմ ինձ հավիրելու համար։ Շատ լավ, ես եմ շնորհակալ, սիրելի հեռուստադիտողներ, ես ուզում եմ ներկայացնել, որ Մայիս Կարիբյանը արդեն 20 տարուց ավել այսպես իր մեծ լուման ունի ապահովագրության, խոսքը իհարկե health եւ life insurance-ի մասին է, եւ real estate, այսինքն անշարժ գույքի այսպես ոլորտի մեջ մոտավորապես 3000 հաճախորդ արդեն, 3000 հաճախորդ 20 տարի, բերանով եք ասում 20 տարի։ Եվ այսպես, ես կխնդրեմ մի քիչ մենք առանձնացնենք այսօրվա մեր հաղորդումը, մենք խոսենք նախ ապահովագրությունից, հետո կխոսենք անշարժ գույքից։ Առաջին հարցս ես ուզում եմ քեզ տալ, ես ի դեպ տալու եմ այդ հարցը եւ ապահովագրության վերաբերյալ եւ անշարժ գույքի։ Ինչու ես հաճախորդ Արմեն Թադևոսյանը պետք է դիմեմ life կամ health insurance-ի համար Մայիս Կարիբյանին, խնդրեմ։ Դե իհարկե նախ եւս մեկ անգամ Արմեն, շատ շնորհակալ եմ, ինձ հաճելի է քեզ ծանոթանալը։ Ես ուզում եմ մեջբերում անել, ինչքան եմ սիրել մեր բակ նայելը եւ այնտեղից քեզ հիշում եմ, եւ երբ որ անձնապես ծանոթացա, դա պատիվ եմ համալում։ Շնորհակալ եմ։ Ինչի Մայիս Կարիբյանից, թո ինքնա գովազ չլինի, բայց երևի ոտեվ շատ սիրում եմ այս գործը, հավատում եմ կարևորությունը այս product-ի, յուրաքանչյուր անհատ կլինի երիտասարդ թե տարիքով, դա այնպիսի մի սերվիս է, որ յուրաքանչյուր անհայտ կարիք ունի, եւ ես սրտանց եմ անեմ իմ գործը, հաճախորդին նայում եմ որպես հաճախորդ, չեմ նայում որպես, գիտես, այս հաճախորդից մեծ գումար եմ սարքելու, նրանից փոքր տարբերություն, այո, այո, իմ համար դա ամենակարևորն է, սրտանց օգնել, կարողանալ հաճախորդին տալ այն, ինչի կարիքը ինքը ունի դրա համար։ Շատ լավ, հիմա ես կցանկանամ մի քիչ ավելի առանձնացնենք life insurance-ը եւ health insurance-ը, այսինքն առողջության համար insurance-ը եւ life-ը։ Այո, կյանքի։ Մի քիչ կխնդրեմ ավելի տարբերությունը ինձ ասես։ Այո, այո, երկուսն էլ ինչպես նշեցի, շատ կարեւոր է, որոշները միգուցե նոր են Ամերիկայում, որոշները արդեն որոշ ժամանակ, Ամերիկայում ինչ գնում ես գինը ասելուց հետո երկրորդ բանը քեզ առաջարկում են ինշուրանս կնես, ամեն ինչի համար ինշուրանս, այո։ Եվ իհարկե եթե նայում ես այդ ամբողջ այդ ծախսերը կամ ինչ որ գնում ես կյանքում, ով է վճարում անհատը, եւ շատ կարեւոր է որ ինքը իրա վրա ինշուրանս ունենա։ Հիմա ինչ վերաբերվում է կյանքի ապահովագրություն թե առողջության, երբեք չգիտես կյանքում ինչ կլինի, մարդ կարա տնից հեռու հիվանդանա, մարդ կարա դեպք պատահի մահանա, երկու դեպքում էլ դա ապահովագրություն է ինքը մարդ հենց իրա վրա, եւ դա միևնույն ժամանակ կարող է փոխանցել իր ընտանիքին, որտեղ այդպիսի դեպքերում, որ ես իմ տարիների փորձում շատ եմ հանդիպել անհատների, որոնք ցավոք սրտի թե մահացել են թե հիվանդացել, այն անհատները, ովքեր չեն ունենցել ապահովագրություն, հավատա այդ ցավը ավելի ծանր է, գոնե ֆինանսականը մի փոքր իրենց, այսպես ասած, ցավը կմեղմասնի, կտա ժամանակ, որպեսզի իրենք իրենց դարդը հոգան մինչև ոտի կանեն։ Գիտես, ես, այո, ես առհասարակ մի քիչ ավելի ուզում եմ ընդլայնեմ թեման, մեր հայրիս, հա, մենք հայրս ինչպես են, միշտ մենք մտածում ենք մեր երեխաների մասին, չէ՞, դե սովորաբար մեր դեպքում մինչև մեր կյանքի վերջ երեխեքի մասին մտածում ենք, եւ կարծում եմ սա լավ միջոց է առասարակ մտածելու քո երեխաների մասին, նայ որովհետև դե բոլոր մարդիկ իհարկե մեծանում են, բոլոր մարդիկ իհարկե հիվանդություն եւ այլ եւ այլ, եւ հենց այդ life insurance-ը ինքը օգնում է տվյալ պարագայում քո երեխաներին։ Այո, այո, տես նշեցիր, մեծանում են մարդիկ, եւ շատ անգամներ մեր հայերը, որ գալիս են այս երկիր, շատ է լինում, որ ավելի բարձր տարիքում են գալի, եւ իրանց ժամանակահատվածը ավելի քիչ է, որ կարողանան, չգիտեմ, մի, you know, investment անեն իրենց
ապագա երեխաների համար եւ life insurance է մանավանդ շատ հետաքրքիր ֆորմուլա եթե ճիշտ օգտագործես դա կդառնա ամենաէժան ձևի investment-ի մի փոխա ջամիծյոց քո ընտանիքին քո երեխային որ երբ որ դու you know այս երկրից գնաս գոնե ինքը ֆինանսապես ավելի բարձր մի տեղից սկսի իր կյանքը եւ ես գտնում եմ որ երբ որ նայում եմ իմ 20 տարիների փորձը հիշում եմ երբ որ նոր էի գործի մեջ երևի առաջի 1-2 ժամը այն ժամանակ 10-15 տարի առաջ համոզում էի որ դա լավ բան է բայց այս վերջի տարիներին պարզ երևում է որ այդ թեման այդքան էլ չենք խոսում արդեն խոսում են գինից եւ իշքան կարա հոտե մարդիկ համոզում են որ դա կարեւոր է այո մանավանդ այս վերջի տարիներում ինչ եղավ թե կովիդի հետ կապված թե մարդկանց հետ այս չգիտեմ պատերազմները ավելի վաղ ներշնչեց եւ մարդիկ ավելի լրջությամբ են նայում այդ հարցին երկուսն էլ հենց life-ն էլ հենց health-ն էլ երկուսն էլ կարեւոր է եւ ուզում եմ մեջբերում նաեւ անել որ մարդկանց ֆինանսների մեջ բանկրապսիների մեծամասնությունը գալիս է ապահովագրություն չունենալուց մանավանդ health insurance որտեղ մարդուն մի բան է լինում եւ եթե ինքը health insurance չունեցավ մի հատ emergency գնալը մի հատ մեծ ծախս surgery ունենալը կարող է ամբողջ իր կյանքի հավաքած savings-ները այսպես օգտայա եւ առասարակ սիրել հեռուստադիտողներ դուք եք կարծում համամիտ եւ մայսը կլինի ինձ այդ համամիտ որ դե բնականաբար տարիների ընթացքում փող արժը զրկվում է, հա? Փող արժը զրկվում է եւ եկեք հիշենք օրինակ 20 տարի առաջ 30 տարի ինչեր կարող ենք թույլ տալ, հա, X գումարով եւ ինչ այսօր։ Իսկ տվյալ պարագայում, այսինքն օգտագործելով ճիշտ ներդրած գումարը եւ ասեմ ձեզ, որ չեմ կարծում, չէ՞, որ այդքան մեծ առելի գումարների մասին խոսքը չի գնում, չէ՞։ Այո, ամեն տեսակի product կա, մարդիկ կան, ես միշտ փորձում եմ, երբ որ հաճախորդի հետ նստում եմ, ինչպես դոկտորը, որ մի հաճախորդի օգնում է, փորձում է հասկանալ իր խնդիրը, նույնը ես փորձում եմ հասկանալ իրանց ֆինանսական խնդիրը, եւ ես միշտ ասում եմ, $100 ամսական մի կոմ դնես, լավ է 0-ից, 500 կարած դնես, ավելի լավ, ինչքան որ կկարողանաս, բայց ես շատ անգամները նշում եմ, որ հարցը չափսի, գումարի չափսի մեջ չէ, այլ սովորության մեջ է։ Եվ շատ անգամներ ծնողներին եմ սովորացնում, որ ձեր երեխաներին սովորացրեք գումար խնայեն մի կոմ դնել, որտեղ ամերիկան շատ միած սիստեմ է, որ ընգնում ես մեջը, շատ արագ բոլորը այդ գետի մեջ անցնում գնում են, որ հենց գումար ստանում են, առաջի բանը բիլեր փակելն է, հետո նոր եթե տակ մի բան մնա, խնայում են։ Բայց եթե փոխես այդ սովորությունը, երբ որ դու աշխատավարձ ես ստանում, առաջինը խնայես, նոր ծախսեր անես, արդեն այդ սովորությունը քեզ ավելի հաջողության կբերի ֆինանսապես։ Դա շատ հետաքրքիր է, շատ հետաքրքիր լսել, որովհետև շատ կարևոր է դա, եւ երկրորդը մենք ունենք էլի նույնպես հայերի մոտ կա, չէ՞, որ դե կարծում եմ Ամերիկայում այդպես չէ, բայց օրինակ Հայաստանում, այն որ ասում եմ, միջև դանակը ոսկորն չի հասնում, այո, ցավոք սրտի իրականությունը, այո, եւ եկեք չթողնենք, հա, որպեսզի դանակը հասնի ոսկորին, որովհետեւ տվյալ պարագայում իրոք այդ ամենը կարելի է կանխել, այսօր փարկասով դրա հնարավորությունը կա։ Եվ այդ ուզում եմ ասել, որ շատ անգամ դա շատ մեծ ռիսկ է դառնում, որտեվ յուրաքանչյուր անհատ կարող է պրոբլեմ ունենա, կարող է առողջական խնդիր ունենա եւ այդ դեպքում insurance company-ները ավելի դժվարությամբ են approve անում case-երը, դրա համար ինչի թողեն քո ասածպես բանը բանից անցնի նոր, հա։ Այսինքն որքան հնարավոր է շուտ, սիրել հեռուստադիտողներ, կարծում եմ դա պարտադիր է անկախ նրանից որտեղ եք ապրում եւ health insurance-ը եւ life insurance-ը ես ուզում եմ գիտես մի քիչ ավելի մանրամասնորեն զրուցենք health եւ life այսինքն հնարավորություն ունեն օրինակ ընդգրկվելով ստանալով health insurance հետո փոխեն life insurance-ի թե դա պետք է դա առանձին է երկու տարբեր product-ներ են դրան այո բայց մի կարևորություն որ ասեմ Obamacare covered California-ն որ մոտավորապես 8 տարուց ավել է արդեն կա մինչև այդ health insurance-ի դեպքում նաև հաշվեին առնում քո առողջական վիճակը, բայց 8 տարի առաջ, երբ որ covered California-ն հելավ, health insurance գնելուց էլ չեն հաշվի առնում քո առողջական վիճակը, ուղղակի տարվա ընթացքում դրել են 3 ամիս այդ հատվածը, որ այդ ընթացքում կարող ես գնել։ Երբ որ այդ ժամանակահատվածը փակվում է նոյեմբերից մինչև հունվարի վերջը, էլ չես կարող գնել։ Ճիշտ առողջական կոմից լավ է, որ էլ չեն նայում քո առողջությանը, բայց չես կարող ասել, գիտես, ինչ հունիսին կամ
բաթ կզգամ հունիսին։ Հա, այդ ժամանակ որոշեմ արել այդպես չի լինի։ Սա դրանք պետք է ուշադրություն դարձնեն։ Իսկ health insurance-ը հիմնականը կախված է, եթե մարդ գնա emergency, մարդ ասենք թե իրան վնասի, այդ դեպքերն է փակում։ Life insurance-ը հիմնականը փակում է, եթե մարդը մահանա, եւ որոշ դեպքում է նաեւ policy-ների տեսակներ կան, որ եթե մարդը հիվանդանա, չկարողանա աշխատի, չկարողանա որոշ որոշ տեսակի ֆունկցիաներ անի իր բնական կյանքը ապրելով, այդ ժամանակ policy-ներ կան, որ կարող են այդ գումարը սկսել օգտվել իր ողջ կյանքի ընթացքում։ Այնպես որ, սիրելի հեռուստադիտողներ, կարծում եմ այսքանից հետո էլ կասկած չմնաց եւ չէլ կարող մնալ, արդյոք պետք է թե պետք չէ, այո, պետք է, եւ իհարկե պետք է դիմել Մայիս Կարիբյանին, ով հսկայական փորձ ունի այս ոլորտում, եւս մեկ անգամ ուզում եմ կրկնել 20 տարուց ավել եւ մոտավորապես արդեն 3000 հաճախորդ, ես ուզում եմ ասել, որ մեր հաղորդումից հետո կլինի 3001, որովհետեւ ես նույնպես որոշեցի դիմել Մայիսին, իրոք դա անկեղծ եմ ասում, հեռախոսահամարը արդեն կլինի մեր էկրաններին, դուք որպեսզի կարողանաք դիմել, հենց արդեն իսկ կարող եք եթերից հետո դիմել եւ ապահովագրել թե ձեր կյանքը, թե ձեր առողջությունը, որովհետև հավատացեք, որ իրոք ամենաթանկ բանը դա առողջությունն է, դա այդպես թե այնպես, եւ գուցե որոշակի առումով այլ-այլ բաների մասին մտածելով, եկեք պարզապես մտածեք ձեր մոտիկների մասին այս հարցին դիմելու համար, որովհետև հավատացեք, որ առաջի հերթին բացի նրանից, որ իհարկե ձեզ պետք է այդ առողջությունը, այդ առողջությունը նաև պետք է ձեր կողքիններին, որովհետև հավատացեք, որքան նրանց կարող է վատ լինի, երբ դուք աստված հեռուպայի որոշակի պրոբլեմներ ունենաք։ Սա մենք խոսեցինք փաստորեն ինշուրենսի մասին, health insurance, life insurance, իսկ հիմա արդեն այսպես սահուն անցում կատարենք այլ ոլորտին, որը նույնպես ներկայացնում է Մայիս Կարիբյանը, դա real estate անշարժ գույքն է։ Այո, այո։ Անշարժ գույք, որը կարծում եմ այսպես ոչ քիչ պակաս կարևոր դեր ունի այս Միացյալ Նահանգներում, եթե ոչ կարևորագույններից մեկն է։ Եվ այսպես, real estate, այսինքն դու զբաղվում ես վաճառքով, այո, տան առու վաճառք, առու վաճառք եւ նաեւ վարձակալություն, թե եթե տարիքը կամ եկ ուզում է վարձով տուն մանգամ, կարող եմ, բայց հիմնականը առու վաճառքի հետ է։ Շատ լավ, հիմա օրինակ տվյալ պարագայում մարդ ունի որոշակի առումով գումար եւ նա մտածում է ինչ անի այդ գումարով։ Մտածում է լավ ինչ անեմ այս գումարով։ Գնամ մեքենա առնեմ, չէ, տանեմ, դնեմ, չգիտեմ, միտեղ պահեմ, չէ, բարձի տակ։ Եվ նա մտածում է, որ ամենաճիշտ շահավետ միջոցը, այո, որովհետեւ դա տարիների ընթացքում էստեղ պարզ երևում է, որովհետեւ այսօր գնելով տուն մեկ տարուց հետո արդեն այդ տուն այդ գինը չի, միանգամից դա բարձրանում է։ Եվ գալիս եմ Մայիս Կարիբյանի մոտ, ասում եմ՝ Մայիս ջան, ես ուզում եմ բնակարան գնել, ունեմ այսքան X գումար, ի՞նչ առաջարկում Մայիսը։ Նախ էլի ինչպես նշեցի, փորձում եմ մարդու իրավիճակը հասկանալ, եւ ես միշտ սիրում եմ հաճախորդները միշտ ասում են, մանավանդ այս վերջի տարիները, որ էկոնոմիկան ավելի sense անկախատեսելի փոփոխություններ ունենում, միշտ հարցում են, իրոք այս հիմա լավ ժամանակ է ինվեստմենտ անելու, real estate գնելու։ Ուզում եմ նշել, որ երկու տեսակի ֆինանսական մարքեթ կա։ Առաջինը ինչ է կատարվում իրական մարքեթում, եւ երկրորդը քո անձնական ֆինանսական իրավիճակը կա։ Որտեւ գիտես, կարող է հենց հիմա շատ լավ պահ լինի real estate գնելու, բայց եթե դու պատրաստ չես, քեզ համար լավ չի։ Դա շատ ուշադիր պիտի լինենք, նրբություն է, որ շատ անգամ մարդիկ լսում են էսի առավես, ոնց իմանաս, այսինքն դու պատրաստ ես, ես հատուկ հաշվարկներ կա, երբ որ նստում եմ մարդու հետ, նայում եմ տենամ ինքը ինչքան եկամուտ ասա, այսինքն եթե դու տեսնում ես, ես ուզում եմ դա անպայման մենք այդ եթե ինքը պատրաստ չի, ասում եմ մի դու ասում, այո, դա այսինքն տվյալ պարագայում ոչ թե առաջնորդվում է Մայիսը, որ մարդը եկելա չէ, ես պետքա փող աշխատեմ, այլ եթե տվյալ պարագայում այդ անձնավորությունը պատրաստ չէ այսօր, որ արդեն ազգում է, նա պարզապես խորտ է տալի, մի քիչ սպասի։ Որտեվ չեմ սիրի այդ նույն հաճախորդը 2-3 տարի հետո Արմեն Զանգի ասի, Մայիս, գիտես, չեմ կամ payment-ը տամ, տունը կորցնեմ։ Ես այդ դեպքում ինձ էլ կմեղադրեմ։ Իսկ եթե ես իմ խորհուրդը տալիս եմ եւ նա ինքը չի ասում, ես անելու եմ, ես չեմ կարող իրան կոնտրոլ անեմ, բայց որպես մասնագետ կարծում եմ իմ բացատրության մի մասը դա է, որ անպայման բացատրեմ մարդը հասկանալով այդ քայլին գնա։
Իսկ օրինակ անշարժ գույք գնելիս, հա, տվյալ պարագայում ո՞րն է ավելի այսպես խորթ է տալի գնել, օրինակ ավելի փոքրիկ, թե ավելի մեծ, ո՞նց են ասում, ո՞տը ճաշակին ընկեր չկա, այդ ո՞տը ո՞նց են ասում իր յորղանը։ Իր յորղան։ Այդ հին ասվածվածքը պետք է չմոռանանք, Արմեն, կարծում եմ դա շատ կարևոր է մեր հաշվարկների մեջ։ Եվ երկրորդը միշտ քաջալերում եմ, ասում եմ, առաջին անձնականը քո տունն է, որտեղ շատ մարդիկ, երբ որ գալիս են Ամերիկա, բնականաբար առաջի 1 տարինա, 3 տարինա, 5 տարինա ցավոք սրտի մարդիկ կան 10 տարուց ավելացել դեռ վարձով են մնում, եւ շատ անգամներ դա գալիս է, որտեղ իրենց ճիշտ խորհրդատու չէ, չէ, խորհուրդ ճիշտ մարդկանցից չեն վերցնում, սո առաջի բանը ասում եմ, եթե ինվեստմենտ ես ուզում անես, թեկուզ փոքր մի տուն, բայց քո համար առ, որտեղ այդ վարձը եթե տալիս ես, հիմնականը կորուստ է դառնում, բայց եթե ինչպես նշեցիր, մի բնակարան առնես, վերցնենք վերջի 2 տարին, 5 տարին, ինչ տուն նայում ես, գինը մենակ թանգանում է։ Այո, եւ առհասարակ կարծում եմ իրոք, երբ որ վարձ եք տալիս եւ գնում եք տունը, այդ վարձը, եթե վարձ իրոք կորում է, ապա գնելու դեպքում մի գրպանից մյուս գրպանն է գնում, դա ձեզ է մնում։ Բայց ես հիմա ուզում եմ անպայման այ խոսենք մի քիչ այդ թեմայի շուրջ, կարծում եմ մի քիչ դու էլ կպարզաբանես, ինչու է այդքան թանկ, եւ կարծում եմ, եւ առհասարակ այդ տների, հա, այսպես գները ինչու է թանկ, որովհետեւ ինքը իրոք բարձրանում է, չէ, նու հասկանալի է ամենից, բայց ինչու է այդքան բարձրանում, ինչքան այդքան թանկ։ Նայ, գիտես Արմեն, ընդհանրապես, երբ որ նայում ես ֆինանսական մարքեթը, այս դեպքում real estate-ը խոսալուց, երբ որ նայում ես ամեն մոտավորապես 8-ից 10 տարին մեկ մարքեթը փոփոխվում էր, այսինքն real estate-ը բարձրանում էր 8-ից 10 տարին մեկ, սիրկուլացիա էր լինում, ընկնում էր, նայած ինչ տարածք, տարածքներ կար մինչև 10% սեր գինը ընկնում, տարածքներ կար մինչև 30, բայց հիմնականում եթե վերցնենք վերջի 80 տարին, ամեն 8-ից 10 տարին մեկ այդ սիրկլը լինում էր, բայց այս վերջի տարիները մի քիչ դժվար է դա, ավելի ժամանակահատվածը դժվարանում ենք կոնկրետ ասենք, ինչի է լինում, տարբեր ֆակտորներ կա, սկսած COVID-ը, COVID-ը շատ մարքեթներ, շատ բիզնեսներ, շատ ինդուստրիաներ, այսպես ասած, խառնեց իրար, որ շատ դժվար է հիմա հասկանալ real estate-ը ուր կգնա, եւ ընդհանրապես ինչ որ կատարվեց այս վերջի 2-3 տարիների ընթացքում, թե այդ government programներից, որ մարդիկ օգտվեցին SBA loan-երից, դրանք սաղ կետեր են, որ անպայման ազդում են real estate-ի աճի վրա, թե ինչքան արագ կաճի, ինչի, եւ վերջի այս 2-3 տարին շատ ահավոր ձեւի real estate-ը իր բնական, որ եթե նայում ես էլի տարիների ընթացքում, real estate-ը ընդհանրապես 7-8% մոտավորապես տարեկան աճ է տալի, բայց եթե վերցնենք վերջի 2-ից 4 տարվա կտրվածքը, երևի տարին 15-ից մինչև 30% աճ է տվել։ Որտեղ մարդկանց ձեռը գումար էր գալի, իրանք այսպես ասած մի տան վրա offer էին տալի, որ այդ տունը այդ area-ի մեջ այդքան գին չուներ, բայց competition-ը այնքան շատ էր, ոնց որ fake փուչիկի նման գները բացած։ Դե նույն այդ փուչիկը տեղի ունեցավ 2008 թվականին, երբ որ ամեն ինչ այսպես փուլեց։ Այո, այո, այո։ Եվ կարծում եմ գները, տների գները եկան հասան այսինքն։ Էրիաներ կար միջև 40% իջել արդեն։ 40% իջան, որ ավելի նորմալ էր։ Փաստորեն էլի աճեց, եւ հիմա լավ, այդ դեպքում հիմա շատերին, մեր հեռուստադիտողներին կհետաքրքրի, բալավ, հիմա այս փուչիկը երբ պատրաստել։ Նայ, ճիշտ ասած, վախում եմ այդ հարցին պատասխանեմ, որտեվ ես էլ լինելով այդ տարիներ այս ինդուստրիայի մեջ, չեմ կարող կոնկրետ պատասխան տամ, երբ կլինի, բայց մի բան հաստատ կարող եմ ասել։ Քո գումարը պետք է ինվեստանես, որտեվ գումարը եթե դնում ես բանկում կամ, չգիտեմ, բարձի տակ, որտեղ որ դնում ես, ինֆլացիան տարեկան 5%-ից ավել է, 5-ից 7%, այսինքն իրականության մեջ, եթե քո գումարը չես ներդնում միտեղ, որը գոնը ինֆլացիային կհաղթի, դու automatically հետ ես ընկնում, այսօրվա քո $1000-ը կամ $100,000-ը մյուս տարի կունենա $950 կամ $95,000 ուժ, որտեվ ինֆլացիան միշտ աշխատում է։ Այսինքն ավելի այսպես ձեռնտու է ոչ թե դնել որպես, հա, ավանդ, հա, բանկում, հա, այլ ավելի ճիշտ է real estate-ը, տարբեր ձևի ֆինանսական product-ներ կա, եւ ես չեմ ասում մենակ real estate-ն է լավ investment-ը, real estate-ը ամենալավ investment-ներից մեկն է, բայց միգուցե մարդը չի կարող real estate գնել
ուրիշ ձև կարող է իր փողը խնայել, ինվեստանել, միջև այդ գումարը մեծանա, որ հնարավորություն կդառնա նաև real estate գնելու։ Այսինքն, երբ որ ես նստում եմ հաճախորդի հետ, դրանք ամեն ինչը հաշվի եմ առնում։ Եվ շատ անգամներ ինչ անի այդ դեպքում, որպեսզի հասցնի, որ կարողանա ձեր։ Գիտես, ես միշտ խորհուրդ եմ տալի, եթե դեռ չես կարող գոնե 10 կամ 20% կանխիկ դնել, down դնել եւ տուն գնել, նշանակում է դեռ պատրաստ չես։ Որտեւ լիքը loan program-ներ կա, որ 3%, 5%-ով կարող ես դնել եւ գումարը առնել։ Հարց, ինչի՞ է մարդ 3%-ով առնում։ Մեծամասնության պատասխանը, որտեղ ինքը շատ գումար չունի։ Այսինքն, եթե դու ընդամենը այդ քո հավաքած գումարը մենակ down payment-ի համար ես դնում, կյանքում ամեն ձևի սուրպրայզներ կարա լինի։ Մարդը կարող է կորցնել իր գործը, մարդը կարող է մի հատ փորձանքի գալ, եւ եթե դու այդ գումարը դնելուց հետո ուրիշ էքստրա գումար չունես, քո ֆինանսական աշխարհը կարա շատ արագ ձևի փլուզվի։ Բայց տես, ասում ես 10-20%, բայց այնուամենայնիվ այսպես թե այնպես ռիսկի գործոն կա, որովհետև հա գուցե այս մարդը այսօր ունի այդ down payment-ի 10-20%, ունի աշխատանք, բայց մեկ է տեսար, հա, մեկ տարուց կամ կես տարուց եւ այլ ամբողջ։ Դամար ամբողջ գումարդ մի դիր տունը առնելուց, եթե ունես 100,000, մի վեկալ այդ 100,000-ը դիր կանխիկ 20% down ու զրոյի վրա տունը առ։ Ամեն ինչ կարա լինի, միշտ պիտի զապազ ունենաս։ Բայց գիտես նաև ինչումն է հարցը։ Ես գտնում եմ, որ այնուամենայնիվ, եթե վերցնենք միջին աշխատավարձը, աշխատավարձը եւ այսպես տան, վերցնենք նույն վարձակալության անգամ, ես չեմ ասում հələ գնելու դեպքում։ Այո, այո։ Ինքը էլի անհամեմատ շատ թանկ է։ Այո, որտեղ տոկոսներն է բարձացել են արմեն վերջերս, որը բավականին մեծ փոփոխություն է տալի payment-ների մեջ։ Եվ եթե նայում ես real estate-ը, այս վերջերս ավելի ակտիվությունը թուլացել է, ոչ թե նրա համար, որ մարդիկ չեն ուզում առնել, այլ մարդը ասում է, լավ, ես իմ տունը ծախեմ, այդամ ուրիշը առնեմ ավելի թանկ տոկոսով, կամ մեկը, որ քո ասացի պես աշխատավարձը հերիքում էր, այն ժամանակ եթե հետ գնանք 2 տարի առաջ տոկոսների 3-4% էր, հա, ինքը այդ payment-ից չէր վախենում, բայց հիմա այդ համ տանգինն է մի քիչ բարձացել, համ տոկոսները, մարդը նայում է այդ payment-ին, արդեն ինքը լուրջ պիտի այդ պատասխանատվությունը վեկալի, արդյոք կարողանալու ես վճարես։ Դամա շատ մարդիկ որոշում են, բայց հետ են կանգնում։ Հետ են կանգնում։ Այո ջան, բայց համենայն դեպս, եթե այսինքն այսօր դժվար է, որ ասում ես դժվար է ապագայում ոնց ալնելու։ Հա, ու ապագայ խոսենք, եթե դժվար է հիմա, բալավ այդ դեպքում ինչու չի իջնում տների գները։ Դե հələ որ մարդ կան։ Չէ, որ եթե հələ որ մարդ զերքը հələ փող կա, մարդ կան զերքը փող կա, բայց հավատում եմ իմ կարծիքով, սա ուղղակի իմ կարծիքն է։ Ես կարծում եմ որոշակի ժամանակ հետո real estate-ը եթե չընկնի էլ, բայց անպայման կսարի, ավելի դանդաղ կաճի եւ որոշ երիաներում անպայման կընկնի գինը, որովհետեւ իրոք մարդկանց մեծ հոսք կա, ինչ կատարվում է աշխարհով մեկ, Ամերիկայի տնտեսությունը, թե մարդկանց քանակը ինչքան շատանում է, դրանք բոլորը ֆակտորներ են, որ real estate-ի վրա ազդելու է, եւ շատ անգամներ այս վերջերս ուսումնասիրություն անելուց նկատում ենք, որ ավելի թանգանոց քաղաքներից, ավելի թանգանոց տների էրիաներից մարդիկ գնում են ավելի էժան տեղեր, այսինքն ակտիվիթի լինելու է, բայց էլի տանգները հնարավոր է, որ որոշ չափի ընկնի եւ հնարավորությունները ավելի մեծանա։ Լավ, իսկ ես նաև մի գիտես ինչ հարց ենց հետաքրքրում, այստեղից բնականաբար անշարժ գույք են գնում տարբեր երկրներում, օրինակ Հայաստանում, իսկ եթե մարդը ապրում է ոչ Միացյալ Նահանգներում, այ ինքը ցանկանում է, որպեսզի կապ հաստատի քեզ հետ եւ ձեռք բերի անշարժ գույք, այսինքն ուրիշ երկրից այստեղ ինվեստմենտ, դա հնարավորություն կա, option-ները ավելի իհարկե քչոտ են, որտեղ յուրաքանչյուր բանկ սիրում է ինքը ֆինանսավորի այստեղու մարդու, այստեղու դոկումենտով մարդու, բայց իհարկե մեր օֆիսը, մեր real estate-ի օֆիսը, բացի real estate-ից մենք ունենք mortgage division-ը, որ ես խնդրեմ մի քիչ մանրամասնես նայեք օֆիսը, mortgage division-ը, քանի որ ունենք, մեր broker-ը փորձում է այնպիսի բանկերի հետ կոնտրակտ ունենալ, որպեսզի յուրաքանչյուր տեսակի հաճախորդի կարողանանք սերվիս տալ, եւ այո, այդպես դեպքեր շատ են լինում, որ ուրիշ երկրից գալիս են ուզում են investment անեն, այդ դեպքում իհարկե down payment-ը ավելի մի քիչ բարձր է բանկը ուզում, եթե
este rubnac cin carul e tastocosov finanțavorel tastocos danov e de cum o tarier crit make vorste documentune himna cana cara asigurese inch minimum iar resum tocos piti canhit că nes vor fa u tocos aveli bna cana bar bar cercle bai option nerca is corinac mart corinac uni canhit gumar cam cam uni et can gumar vor inch uzume voce te down payment oval gam mi an camit Դե դու մնաս դու ֆերս։ Այդ դեպքում ես այն գործում, բա որտե՞ղ։ Այո, այդ դեպքում ես միշտ ասում եմ, ու մեր դեպքում եթե քաշա պետք է հասկանաս, թե գումարը ոնց ես տրանսֆեր անելու Ամերիկայի բանկերի հետ կամ ոնց ես վճարելու, տարբեր սերվիսներ կա, որ մարդիկ օգտվում են, ուղղակի իրանք պիտի օգնեն այդ մեծ գումարը տրանսֆեր անելուց կամ բերելուց, թե բավականին տոկոս են պահում։ Եվ դա համարվում է էժան, հա, ես ավիմացել։ Այդ general calculation-ը միշտ է տենցա։ Հիմա ավելի շատ է, որովհետև տոկոսը բարձր է։ Եվ այդ տան mortgage-ի այդ loan amortization-ները այնպես է կառուցված հաշվարկ այդ տոկոսային, որ առաջի 10 տարին ամենաշատը տոկոսին է գնում։ Նոր հետո այդ տոկոսային հարաբերությունը փոխվում է, այսինքն եթե քո payment-ը 2000 է, առաջի 10 տարին երևի 1000 մոտապես 5-600-ը կգնա տոկոսին, 4-500-ը կգնա բալանսը դիճացնի, հետո 10 տարի հետո տեղերը կփոխվի։ Էլ 2000 տալուց maybe 1100-ը բալանսը դիճնի 900%-ի վրա, հա։ Շատ լավ, Մայիս ջան, եւ գիտես ինչ է ինձ հետաքրքիր, համենայն դեպս եթե մարդը վերցրեց գումար, հա, այսպես անենք։ Այո։ Եվ նաեւ երևի խորուրդ 10, որոշակի գումարով վերցրել է, հա։ Այո։ Եվ դե աշխատանքը կա, ամեն ինչ կա, շարունակում է payment-ներ անում, ուծումներ անում, բայց մեկ էլ հոպ մի օր այդպես ստացվեց։ Ինքը պաշտպանված է, թե ոչ։ Իհարկե բանկերը որոշակի ժամանակ քեզ տալիս են։ Այսինքն, արի բացատրենք մեր հեռուստադիտողներին, որ որոշ ամեն բանկ տարբեր օրենքներ ունի, բայց ես general պատասխանեմ։ Յուրաքանչյուր բանկ իրանց հետ եթե զանգես, ասես գիտես ինչ, ես դժվարություն եմ ունենում, իրանք փորձում են քո դրության մեջ մտնել եւ ասեն գիտես ինչ, օքե լավ, այս ամիս չես կարող տաս, մենք քեզի օրինակ 60 օր կամ 30 օր ժամանակ կտանք, որ այդ payment-ը կարողանաս հետ տաս։ Եվ շատ անգամներ ասում են գիտես ինչ, payment-ը քիչ-քիչ դուր, բայց գոնե մյուս 6 ամիսների ընթացքում դու պետք է գաս հասնես այն բնական հոսքին, ոնց որ գնում էր, նոր էլի սկսես շանակել։ Option-ներ կա, միշտ բանկը չի ուզում ինքը այդ loan-ը իր վրա մնա, ինքը միշտ փորձելու է հաճախորդի հետ աշխատել, այո։ Իսկ եթե այսպես թող չստացվի այդպես ոչ մեկի մոտ, բայց չի ստացվում, այդ դեպքում այսինքն տունը փակվում է։ Այդ դեպքում արդեն process-ը է սկսում, որ 90 օր օրինակ payment-ը չստանալուց հետո արդեն ուրիշ process-ա սկսում, foreclosure process-ա գոչում, որից հետո արդեն բանկը ավելի ագրեսիվ է քո հետևից փորձելու գա, փորձելու օրենքի մեջ փորձի քո հետ deal կապել, որ մնա, բայց եթե դու էլի չես տալու, վերջի վերջո այդ տունը գնալու է բանկին։ Դե ամենայն դեպս իրեն հեռուստադիտողների, եթե ուզում եք, որ այդպես չլինի, դրա համար առաջարկում եմ անպայման դիմել Մայիս Կարիբյանին, որովհետև հենց ի սկզբանե մայիսը հենց այդ մոտեցումն է ցուցաբերում եւ տեսնում եմ իրոք մարդը կարող է թե չէ խորուրդ է տալիս եւ կարծում եմ միջև վերջ նաեւ այսպես աջակցում է, օգնում է, որպեսզի տվյալ մարդը այդ խնդիրները չունենա։ Դե խնդրեմ այս եւս մեկ անգամ հեռախոսա համարը կլինի ձեր էկրաններին, սիրելի հեռուստադիտողներ, անշարժ գույքի real estate եւ insurance-ի համար անպայման դիմեք Մայիս Կարիբյանին, կարծում եմ այսօր մենք որ խոսեցինք այս ամենի մասին, ավելի քան ապացույց է, թե որքան գրագետ, որքան ճիշտ աշխատանք է տանում Մայիսը, ես իրոք հաջողություններ եմ մաղթում։ Մերսի։ Հիմա կցանկանամ մի քիչ աշխատանքից
mi քիչ փոխվենք, դեպի գանք, այսպես ծանոթանանք մայիս Կարիբյանին որպես անձնական կյանքում, հրաշալի բալիկներ ունես, հրաշալի ընտանիք ունես, կխնդրեմ նաև մեր հեռուստադիտողներին մի քիչ պատմես քո մասին։ Ես առիթի դեպքում միշտ ուզում եմ շնորհակալություն հայտնել Աստծուն, որ ինձ օրհնել է։ Ես ունեմ լավ կին, 3 հատ երեխաներ, 2 աղջիկ, մի տղա։ Ցանկանում եմ նրանք, ով կեր ընտանիք չունեն, լավ ընտանիքներ կազմեն եւ լավ օրինակ լինեն։ Ես հավատում եմ, ես ինչ որ անում եմ կյանքում, պետք է առաջինը օրինակ լինեմ ինքս ինձ, իմ ընտանիքին, իմ շրջապատին, դրա համար ամեն օր կարևորություն եմ համարում, որ պատասխանատու լինես քո քայլերի մեջ, ինչպես ես կյանքդ ապրում, ինչպես ես քո օրերը անցկացնում, որտեվ շատ անգամ մեր երեխաներին Արմեն, ես կարծում եմ պետք չի ամեն ինչ ասես։ Ավելավ անես թող իրանք տեսնեն։ Այո, իրանք տեսնեն, շատ ճիշտ, այո, շատ ճիշտ խոսքեր, իրոք ավելավ է սուս անելով անես առանց ոչ մի բան, որովհետև այնուամենայնիվ երեխան իհարկե տարիների ընթացքում այդ ամենը կգնահատի։ Իսկ տանը կինը ինչով է զբաղվում, էլի ասպարեզում։ Կինը մեյքափ արտիստ է, այդպես գեղեցկության հետ կապված գործեր անում, եւ ամենամեծ գործը երեխեքին է նայում։ Դե երեխաները կարծում եմ ամենակարևոր գործ։ Դե ամենամեծ երեխան է նայում։ Իսկ ցանկանաս օրինակ, գիտես, սովորաբար միշտ այդ հարցը տալիս ենք մեր այսպես մշակույթի ոլորտի, որ միշտ ասում են կցանկանաք, որպեսզի երեխաները ձեր ուղին ընտրեն, եւ բնականաբար նու մեծ ամասամբ իհարկե լսում ես պատասխան, որ ոնց երեխան կորոշի, մենք պարզապես իրենց կօգնենք, չնայած եթե լինեմ անկեղծ, մեր ոլորտի մարդիկ այսպես անձնական զրույցներում ասում են, որ չէ, ավելովա մեր ոլորտը չլինի, բայց ամենայն դեպքում եթե իմ երեխան ինձ հարցնի, ես կասեմ, օրինակ, ես սիրում եմ, եթե դու քեզ տենում ես այս գործի մեջ, կկարողանաս հաճախորդներին սիրով օգնել, համբերել, որտեղ ես յուրաքանչյուր բիզնես գործ, որ դու ես մարդկանց հետ շփվում, ամենա երևի դժվար գործերից մեկը մարդկանց հետ աշխատելն է, եթե կսիրի, ինչի՞ չէ, թո անի, բայց եթե չէ, թո ինքը ընտրի ինչ ուզում է, կարևորը ես ասում եմ, երբ որ մարդ ընտրություն անում Արմեն, եւ ընտրումա մի բան կյանքում անի, որպես կարիերա եմ ասում, սիրելով, անգլերեն ասում է խոսքը, when you love what you do, you never have to work again. Այսինքն պետք չի աշխատես, դա շատ կարեւոր է։ Եվ երբ որ մի բան սիրով ես անում, մարդիկ տեսնում են դա, եւ բացի այդ, Աստված օրհնում է քո գործը, մարդիկ քեզ ավելի շատ հաճախորդ են բերում։ Դրա համար գործը մեր կյանքում, մեր օրվա ժամերի մեծ մասը գործի մեջ ենք դնում։ Ո՞մա պետք, եթե մի բան անես չսիրելով։ Պետք է սիրել։ Ես 20 տարի անում եմ, միչև հիմա չեմ հիշում մի օր, Արմեն, որ հելնեմ ասեմ, ուֆ, էլի ես զանգեր է, էլի ես հաճախորդ է, էսի բողոք։ Եա, գործա դժվարություն կա, բայց սիրով եմ անում։ Թեկուզ այդ փնփնթոցները, դժվարությունները, բողոքները, լավ բաները, վատ բաները սիրով եմ անում։ Շատ լավ։ Մայժան, դե իրոք շատ շնորհակալ եմ քեզ այսօր հյուրընկալելու։ Իրոք հրաշալի զրույց ունեցանք։ Ես ևս մեկ անգամ, սիրելի հեռուստադիտողներ, անպայման հորդորում եմ ձեզ դիմել Մայիս Կարիբյանին, մասնագետ, ով 20 տարուց ավել արդեն ապահովագրության և real estate ոլորտում շատ մեծ փորձ ունի և միանշանակ կօգնի ձեզ այս հարցերում, իսկ դա հարցեր են, որը կարծում եմ յուրաքանչյուր մարդ էստեղ ապրող ամեն օր առնչվում է, որտեղ դա ամենակարևոր հարցերից է, այսպես ասեմ, և անշարժ գույքը և ապահովագրությունը, այնպես որ անպայման դիմեք Մայիս Կարիբյանին և դուք իհարկե կշահեք։ Իդեպ դու օրինակ ինքդ արդեն life insurance արել ես օրինակ։ Իհարկե, դու արել, որտեղ մեր հեռուստադիտողները հիմա կհարցեն, հələ բասում ասում, իսկ ինքը, այ դու արդեն, այսինքն դու երբ որ մտա գործի մեջ 2002 թվականից, հենց այս թվից առաջի փալսնից մեկը ունեցել եմ, եւ բացի ոչ թե մենակ ես իմ մոտիկները, ծանոթները բոլորին էլ փորձել եմ օգնել, եւ շատ-շատերը իմ միջոցով ունեն այդ սերվիսները եւ բոլորին է քաջալերում եմ։ Չեմ ստիպում, բայց քաջալերում եմ։ Շատ լավ։ Մայջան, եւս մեկ անգամ շնորհակալություն, եթե մի երկու բառ ունես մեր հեռուստադիտողներին խնդրում եմ կարող ես ասել։ Էլի, քեզի շնորհակալություն, այս ստուդիայի շնորհակալություն այս հաղորդման համար։ Սրտիս մեջ ինչ կա։ Մենք լավ ազգ ենք, Արմեն, խելացի ազգ ենք։ Շատ բաներ կարող կյանքում հասնենք, առաջինը պետք է հավատանք Աստծուն, շնորհակալ միշտ լինենք, շնորհակալ սիրտ ունենանք։ Յուրաքանչյուր իրավիճակում, երբ որ մարդ արթնանում է,
Եվ առաջի բանը ասում է, թե ասած փառք ես, այսօր արթնացա, շատ մարդիկ այսօր չեն արթնացել, այս շնորհակալ սիրտը, եւ քո պոտենցիալը միշտ max out-ան ես. Մենք բոլորս այնքան շատ բան կարող ենք, բայց ինչի չենք անում, որովհետեւ չենք հավատում, չենք փորձում, չենք ձգտում. Իսկ եթե պատկերացրա, նայի քո կյանքը, ուր որ հասել ես, քո պոտենցիալի երևի 10%-ով ես դեռ, հələ պատկերացրա դրա 30%-ան ես, ինչեր կստեղծես կյանքում։ Ցանկանում եմ, որ յուրաքանչյուրդ իրոք այդ բնավորից, այդ ուրախ սրտով արթնանաք, ձեր լավագույն անեք ու փոխեք ձեր կյանքը, երբ որ դու քո կյանքը փոխես, քո շուրջն էլ կփոխվի։ Շատ լավ, շնորհակալ եմ Անչապ Մայժան։ Սիրելի հեռուստադիտողներ, Armenian Evening Business հաղորդումներ եթերում, այնպես որ մենք մեր հաղորդման այս, այսպես Armenian Evening Business հաղորդման ժամանակ բացահայտում ենք տարբեր մարդկանց բիզնեսի հաջողությունը, խորհուրդ ենք տալիս, այնպես որ եթե դուք ունեք բիզնես եւ ուզում եք անպայման որպեսի բոլորը իմանան դրա մասին, կարող եք կապ հաստատել այս հեռախոս համարով եւ մենք անպայման սիրով կյուրընկալենք մեզ մոտ տաղավարում։ Մինչ նոր հանդիպում։